Դերասանուհի Շողեր Թովմասյանը հայկական շոու-բիզնեսի ամենաակտիվ ներկայացուցիչներից մեկն է։ Նա մշտապես ակտիվ է ինստագրամյան հարթակում, ժամանակ առ ժամանակ հանդես է գալիս ուղիղ եթերներով և հաճախ հարց ու պատասխան է կազմակերպում հետևորդների հետ։ Հերթական հարց ու պատասխանի ժամանակ հետևորդից մեկը հետաքրքրվել էր, արդյոք Գրիշան ու Շողերը առանձին են ապրում։ Ի պատասխան Շողերը հրապարակել է բազմոցին պարկած Գրիշայի լուսանկարը, դրանով հերթական անգամ հերքելով իրենց բաժանման մասին լուրերը։ Հավելենք, որ տևական ժամանակ բուռն քննարկվում էր, որ Գրիշան ու Շողերը ամուսնալուծվել են։ Ավելին, դերասանուհու ինստագրամյան սթորիցներից տպավորություն էր, որ դերասանուհու կյանքում նոր տղամարդ է հայտնվել։ Սակայն թե Շողերը, թե Գրիշան հերքում են այդ խոսակցությունները։ Թերևս այս բոլոր ասեկոսեներին վերջ տալու համար ամանորին նրանք ընտանեկան լուսանկարներ հրապարակեցին։